Զարեհ Որփունի, իրական ազգանունը Էոքսուզյան, հայ վիպասան, խմբագիր և արձակագիր։ Ծնվել է 1902-ին Օսմանյան կայսրության Օրդու քաղաքում։ Հայրը սպանվում է հայոց ցեղասպանության ժամանակ։ Ինչից հետո գրողի մայրը իր 4 զավակների հետ առագաստանավով փախչում է Ղրիմ, Սևաստոպոլ։ 1919-ին ընտանիքը վերադառնում է Պոլիս, որտեղ պատանի Զարեհը սկսում է սովորել բերբերյան վարժարանում։ Նրա պատմելով, հենց այստեղի իր ուսուցիչներից մեկի կողմից էլ մկրտվել է իր ապագա գրական կեղծանունով՝ Որփունի։ 1922 թվականին նրա ընտանիքը վերջնականապես արտագաղթում և հաստատվում է Ֆրանսիայում։ Այնտեղ Որփունին ակտիվորեն ներգրավվում է գրական կյանքի մեջ և 1929-ին հրապարակում իր Անդրանիկ վեպը՝ «Փորձը»։ Վեպը ցավոք մնում է Շահան Շահնուրի գրեթե նույն ժամանակ լույս տեսած «Նահանջ առանց երգի» վեպի ստվերում։ Երկուսն էլ նույն խնդրի մասին էին՝ սփյուռքահայության ներկայի և ապագայի։ 1939-ին վրա է հասնում Երկրորդ համաշխարհային պատերազմը, և Որփունին որպես ֆրանսիական բանակի զինվոր գերեվարվում է ու մինչև պատերազմի ավարտը մնում գերմանական բանտում, ինչի մասին հետագայում հուշեր կգրի։ Որփունին, ի տարբերություն իր ժամանակակիցների, փորձում էր սփյուռքահայության խնդիրներին ավելի համարձակ ու լայնախոհ մոտեցում ցուցաբերել։ Դա էր հիմնական պատճառը, որ կենդանության օրոք իր ուզած լայն ճանաչումը չստացավ։ Նրա ստեղծագործության գագաթնակետերից է 1967-ին լույս տեսած «Թեկնածուն» վեպը, որի առանցքում է այդ տարիներին ցեղասպանության ժառանգների շրջանում տեղի ունեցող զարթոնքը։ Վեպն արծարծում է հայ-թուրքական հարաբերությունների գլխավոր խնդիրները, զոհի և ոճրագործի փոխհարաբերությունները, հոգեբանական տրավմաները, ներելու հնարավոր անհնարին լինելն ու բարեկամանալու հավանականությունը։ Զարեհ Որփունին մահացավ 1980-ին Փարիզում, ավելի լավ ճանաչում ձեռք բերելով հետմահու, երբ իր ստեղծագործությունները թարգմանվեցին անգլերեն և այլ լեզուներով։ Սոսկալի բան, գաբրինք կյանքին հարմարվելով։ Ինչ ստրգություն, կյանքին մեջ կգործվինք։ Ուր է իմ եսս։ Միայն գրնամ հաստատել բամը, որ գա, դարաբանքն է։ Ընդհանրապես երկու կյանք ունենք։ Մեկը առօրյան, հարմարվողություն, և մյուսը չենք գիտեր, անբահված է, թաքուն, բայց թեփ մզայն մագերեսային կբերե, մյուսին դեղը գարնե։